Հայաստանում նշում են սահմանադրության օրը, տոնի արթիվ ուղերձ է եղել վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Ուղերձներ պետական տոնի արթիվ շնորհավորական գրառումներ են արել Ռոբերտ Քոչարյանը եւ Արթուր Վանեցյանը։ Սահմանադրության դերն ու նշանակությունն է հերանակարում սահմանադրական դատարանի նախկին անդամ Ալվինա Գյուլումյանն է։ Դիմումները կքննվեն հուլիսի 9-ին, սահմանադրական դատարանը միավորել է դաշինքների եւ կուսակցությունների բողոքները։ Ռոտարի ակումբի տարածաշրջանային կազմակերպությունը կղեկավարի Հայաստանի ներկայացուցիչը, տեղի ունեցել պաշտոնի ստանձման արարողություն։ Ջրհեղեղներից մինչև անտառային հրդեհներ, եղանակային կատակլիզմներ աշխարհի տարբեր անկյուններում։ Երեկո եթերում հորիզոնի գլխավոր թողարկումն է։ Հայաստանի Հանրապետությունում այսօր նշվում է Սահմանադրության օրը, անկախության վերականգնումից հետո 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեով ընդունվեց երկրի մայրօրենքը։ Հետագայում 2005 և 2015 թվականներին Սահմանադրությունը դարձյալ հանրաքվեներով ենթարկվեց փոփոխությունների։ Սահմանադրության օրվա արդիվ շնորհավորական ուղերձ է եղել Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նրա ուղերձում մասնավորապես ասվում է, մեջբերում եմ. 2021 թվականի հուլիսի 5-ը դիմավորում ենք կատարելապես նոր պայմաններում Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ոչ փոփոխելի երկրորդ հոդվածը լրումին հասած։ Ըստ այդ հոդվածի իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ժողովրդին և ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների միջոցով։ 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններն ի ցույց դրեցին, որ տասնամյակ ների պայքարից հետո սահմանադրական այս դրույթը Հայաստանում հաստատված է անշրջելիորեն։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի այսօր տեսնում է, գիտի, որ ինքը որոշիչ ուժ է, այնպես ինչպես նախատեսված է մեր երկրի սահմանադրությամբ։ Մեջբերման ավարտը։ Սահմանադրության օրվա արդիվ շնորհավորական գրառում է արել նաև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Հայաստան Նաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը։ Իր Facebook-յան պաշտոնական էջում Քոչարյանը գրել է շնորհավոր սահմանադրության օրը։ Պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչ հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանն էլ Սահմանադրության օրվա արդիվ գրել է, թե այսօրվա Հայաստանի զարգացումը հնարավոր է բացառապես Սահմանադրության և օրենքների համվերապահ պահպանման, ներքին համերաշխության և համախմբող գաղափարների առկայության դեպքում։ Նա նշել է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու վճռականության ու կամքի շնորհիվ են պահպանվելու երկրի կայունությունը և սահմանադրական հիմքերը։ Սահմանադրության դերի ու նշանակության մասին Արամ Աբրահամյանն ու իր զրուցակիցն այսօր խոսել են հեռանկարում, դիտենք հարցազրույցը, այն հասանելի է նաև shant.news.am կայքում։ Դուք դիտում եք հեռանկարը և ես զրուցում եմ Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Ալվինա Գյուլումյանի հետ, շնորհակալություն տիկին Գյուլումյան։ Սահմանադրության օրը, երբեք Հայաստանում այդ օրը որպես տոն չի ընկալվել, արդյոք նրանից է, որ մեր քաղաքացիների մեծամասնության համար Սահմանադրությունը չափից դուրս վերացական կյանքից կտրված երևույթ է։ Չի ասի, որ չափից դուրս կյանքից կտրված վերացական երևույթ է, ավելի շուտ երևի մեր Սահմանադրությունը մի քիչ շատ է քարկոծվել ընդունելու պահից, հակառակ կողմ գտնվողներն էին ասում, որ կեղծիքով ընդունվեց, ցանկացած փոփոխություններ էլի ուղեկցվել են նման խոսակցություններով, և ես ենթադրում եմ, որ հասարակական գիտակցության վրա սա իր հետքը թողել է։ Այսինքն մեր քաղաքական մշակույթը, հա, ոչ արևմտյան, հա, ասենք այսպես, այսինքն Չեխիայի քաղաքական մշակույթից կամ Էստոնիայի մշակույթից տարբերվում է, կա այդ սահմանադրական ինստիտուտների հասկացողություն, այսինքն պարլամենտ, չգիտեմ, ընտրություններ եւ այլն, թե այս թագավորը լավն է, այս թագավորը վատն է, այս իշխանը լավն է, այս իշխանը վատն է, այդքան բան, լավ են նայում ժողովրդին, վատ են նայում ժողովրդին։ Ցավոք և վերջին ընտրություններն էլ դա ցույց տվեցին, որ ավելի շուտ այդ ձեր վերջին ասացն է, որ մենք չենք ընկալում տվյալ քաղաքական ուժը լավ է, վատ է, տվյալ իշխանությունը կարողանում է, այսինքն կատարել իր նախընտրական խոստումները, չի կարողանում կատարել, այլ իսկապես այս ղեկավարը, այսպես ասեմ ես ձեր բառերը չօգտագործեմ, այս ղեկավարը լավն է, վատն է, երբեմն լսում եք, ես իրեն սիրում եմ, պատճառաբանություն չկա, թե ինչու եմ սիրում կամ ինչու եմ ատում,
եւ կամ թե չի ասենք, եթե սիրում եմ կամ ատում եմ, եթե ատում եմ, ուրեմն ինչ որ բաներ, որոնք իրավաբանի համար համենայն դեպս ընդունելի չեն, որտեվ եթե նույն սահմանադրությանը գնան, կամ մեղության կանխավարկած։ Ասացիք, որ երեք անգամն էլ, այսինքն 95, 2005 եւ 2015 ցավոք դուք էլ գիտեք, որ այդպես միշտ եղել է մոտեցումը, ասում են կերծված է բանի տեղ մի դրեք եւ այլն, բայց բացի դրանից արդյոք չափից դուրս հաճախ ցանկություն չկար մյուս կողմից, իշխանությունների կողմից այն փոխելու։ Գիտեք, երբ որ անկախությունից հետո ընդունվեց սահմանադրությունը ոչ միայն մեր մոտ, այլ արևելյան Եվրոպայի բոլոր երկրներում, այդ առաջին փորձը, ինչ որ միտեղ էֆորիայի տակին գուցե և անկախությունների այդ շքերթից հետո բոլորը գնացին նրան, որ սահմանադրություններ ընդունեցին, ինչ որ միտեղ ընդօրինակելով ուրիշ երկրների սահմանադրությունների առանց հաշվի առնելու իրենց ազգային ավանդույթները, իրենց հասարակական զարգացման մակարդակը և այլն, հետագայում առաջացավ դրանց փոփոխելու, իսկ որոշ երկրներ անգամ նորը ընդունելու հարց առաջացավ։ Այնպես որ երբ որ առաջին անգամ փոփոխում էինք սահմանադրությունը, դա արդարացված էր, որովհետև ոչ թե ասում էինք վատն է եւ նորն էինք ընդունում, այլ ասում էինք ինչ որ հարցեր կան, որոնք կարգավորված չեն 2005 թվականին։ Ես դեռ ասեմ 2003-ին, որովհետև ես եղել եմ 2003-ի սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովում, որը չընդունվեց, ընդ որում իմ կարծիքով ամենահաջողված տարբերակն էր, որը չընդունվեց։ Համենայն դեպս 2005 թվականին նույն գծի մեջ էինք, բաներ, հարցեր կան, որոնք չեն կարգավորվել նախորդ սահմանադրությամբ, կյանքը ցույց է տվել, որ սա այլ անհրաժեշտ, և միշտ որպես դրա ցայտուն օրինակ ես բերում եմ սահմանադրական դատարան քաղաքացիների դիմելու իրավունքը։ Դուք հիշում եք, մեր սահմանադրության սկզբնական սահմանադրությունում սահմանադրական դատարան կարող էին դիմել միայն երկրի նախագահ և խորհրդարանի 1/3-ը, որը բնականաբար գործում մեխանիզմ հանդիսանալ չէր կարող, ոչ երկրի նախագահը կարող էր իր կողմից ըստեյության ստորագրված օրենքը, հավանություն տրված օրենքը հետո բերեր սահմանադրական դատարան, թե հակասահմանադրական է, և ոչ է խորհրդարանական 1/3-ի ստորագրություն էր հավաքվում, և սահմանադրական դատարանը դարձել էր միայն միջազգային պայմանագրերի սահմանադրականության հարց քննող դատարան։ Անհատական դիմումների ինստիտուտը մտցնելով, մարդու իրավունքների պաշտպանի դիմելու իրավունքը մտցնելով, մենք իրապես ունեցանք հնարավորություն մեր օրենքների սահմանադրականության, այսպես ասած, ընդհանուր ստուգում կատարելու, որտեղ դիմումների թիվը անհամաչափ շատացան, և այստեղ իրապես ժողովրդավարական քայլ էր առաջ։ Այդ 2005-ը, իսկ 2015-ը։ 15-ի սահմանադրությանը ես անկեղծ ասած այսօր էլի առիթ ունեցել եմ, ասել եմ, ես ինքս այդ սահմանադրական փոփոխություններում կային նախ անհրաժեշտությունը իմ կողմից այդպես լիարժեք չէր ընդունվում, թե անհրաժեշտ է այս պահին փոխել սահմանադրություն, թե ոչ, չնայած սահմանադրական փոփոխությունների հեղինակները, որոնք իմ կողմից շատ հարգված գործընկերներ են, ինձ հակադարձում էին, այն ժամանակ ես այդ հարցը բարձրացնում էի, որ մենք գնում ենք դեպի մարտակենտրոն սահմանադրություն, որ նախկին սահմանադրությունը այդպիսին չէր, և եթե հայեցակարգն էլ հիշում եք, հիմնական այսպես շեշտադրումը դա էր, որ մարտակենտրոն սահմանադրության են գնում, բայց անգամ եթե ընդունենք, որ ինչ-որ բան պետք էր փոփոխել սահմանադրությունում, կային փոփոխություններ, որոնք դժվար է ընկալել։ Օրինակ, Հայաստանի Հանրապետությունում մենք դեռ չէինք հասել ժողովրդավարական զարգացման այն մակարդակին, որ պետք էր դատավորներին պակաս անձեռնմխելիություն տալ, քան ասենք խորհրդարանի անդամների։ Մանավանդ որ այսպես ասած իշխանությունների տարանջատման սկզբունքի կիրառման առումով մենք դեռևս խնդիրներ ունենք, քաղաքական իշխանությունները միշտ զերծ չեն մնում դատական իշխանությանը ինչ որ ձևով միջամտելու, ինչ որ ձևով ազատելու, ազդելու համար, և այս պայմաններում այդ անձեռնմխելիությունը պակաս դարձնելը կարծեք խոցելի դարձրեց դատարանները։ Սա մի սկզբունքային մոտեցում։ Մյուս մոտեցումը, եթե դեռևս 2005 թվականի սահմանադրական փոփոխություններով մենք արդեն ստեղծեցինք երկու
տեսակ դատավորներ ժամանակական դատարանի, դատավորներ, որոնք միջև 65-ն են պաշտոնավարում, դատավորներ, որոնք միջև 70-ն են պաշտոնավարում, եւ ավելացավ երրորդ տեսակը դատավորներ, որոնք 12 տարի են պաշտոնավարում։ Հիմնական կրվանը, որը այսօրվա գործող իշխանությունները օգտագործեցին այսպես կոչված ժամանակական փոփոխություններ կատարելու համար, եղել է իմ առաջարկությունը այն ժամանակ, որ եկեք ի սկզբանե ասենք, եթե ընդունել եք նոր սահմանադրություն, փոփոխություններ եք կատարել սահմանադրությունում, սահմանադրական դատարանի ձևավորման նոր կարգ եք ընդունել, ուրեմն եկեք գործող դատավորների համար այսօրվանից սահմանեք, կամ այսօրվանից նրանք նույնպես պաշտոնավարում են 12 տարի, այնինչ որ կարելևս չկա, կամ ինչ որ մի ժամանակից պաշտոնավարում են, որպեսզի չլինի այս երեք տեսակ դատավորների բաշխում։ Հասկանալի։ Երեք տեսակի կառավարման համակարգ էր, չէ՞, մաքուր նախագահական, կիսանախագահական եւ խորհրդարանական, բայց էությունը իմ կարծիքով, իմ լրագրողական սիրողական անկալմամբ նույնն է, առաջին դեմքը ինչ որ ուզում է նա կարողանում է անցկացնել խորհրդարանում, անկախ նրանից երեք տեսակի, ուրեմն խորհրդարանում իհարկե վեճեր, չգիտեմ, բանավեճեր, նույնիսկ վիրավորանքներ եւ այլն, ես խոսում եմ 95 թվականից ի վեր, գերագույն խորհուրդը մի կողմ դնենք, բայց այնուհետև միացվում է ուրեմն քվեարկության մեխանիզմը եւ բոլոր տեսակի օրենքները, որոնք ձեռնտու են կառավարությանը, դրանք ընդունվում են, այսինքն միևնույն է, առաջին դեմքը ունի Կենտկոմի առաջին քարտուղարի իրավասություններ։ Ես դա չէի ասի մինչև 95 թվականի դրության, որովհետև իսկապես մեր առաջին գերագույն խորհրդում լուրջ քննարկում։ Դրա համար ասեցի մի կողմ դնենք, ազգային ժողովը։ Այո, դրանից հետո ազգային ժողովում թերևս ինչ-որ մի տեղ ձեր հետ համաձայնվեմ, որովհետև այսպես ասած արմատական ընդդիմություն կարելի ասել, որ չենք ունեցել, ես այդ մտքի հետ համաձայն եմ, որ ինչ որ միտեղ որպեսի կարողանա իրապես հարցեր բարձրացնել եւ այլն, միգուցե չի եղել, դա կարելի է հասկանալ, բայց հիմա սահմանադրական փոփոխություններով, 15 թվականի սահմանադրական փոփոխություններով մենք այդ լիարժեք հնարավորությունն ենք տվել այսպես ասած պետության ղեկավարին իր այդ գործողությունները, եթե նախկինների վերաբերյալ կարող էինք ասել, քննարկել, որ նա ուներ այդ իրավունքը, չուներ, ուներ կուսակցության վրա ազդեցություն, թե չուներ, հիմա դարձել է խորհրդարան, որը ես պետք է առավել անկեղծ լինեմ, որը ոչ թե խորհրդարան է կազմավորվում, որը ընտրում է վարչապետ կամ նախագահը, ընտրվել է առաջնային մանդատով եւ իր առաջնային մանդատով փորձում է ազդել նաեւ խորհրդարանի վրա, որովհետեւ նաեւ արձակման իրավունք ունեցումների վանը, այլ ունենք խորհրդարան, որը կազմավորվում է մեծամասնության մասն է խոսքը իհարկե, փոքրամասնություններն էլ իրենց հերթին, ինչ որ մի անձի կամքով, դա ինստիտուցիոնալ ձևով այդպես է, այսինքն այո, այդպես այդպես դառնում է, նաև քանի դեռ մենք չունենք կուսակցությունների, կայացած կուսակցություններ, քանի դեռ մենք չունենք ներկուսակցական ժողովրդավարություն եւ չունենք կուսակցություններում ընտրության կարգ, որը իր հերթին պետք է լինի այսպես ասած թափանցիկ եւ բաց հասարակության համար, մենք այդպես ունենալու ենք մի անձի կամք։ Այդ սահմանադրությունը հետևաբար չափազանց հարմարավետ է տվյալ օրվա իշխանության համար։ Այո, միանշանակ։ Այն հարմարավետ է օրվա իշխանության համար, այն կարծեք բոլոր պայմանները ստեղծել է օրվա իշխանության կամքի իրացման համար։ Եվ հիմա նորից խոսում ենք սահմանադրական փոփոխությունների մասին, տեսության մեջ, որպեսզի լինեն զսկման եւ հավասարակշռման մեխանիզմներ, ասում են ընդդիմությունը պետք է խորհրդանական ընդդիմությունը, անկախ նրանից ինչ համակարգ է, ավելի լայն իրավասություններ ունենա եւ նաեւ խորհրդանում եւ խորհրդանից դուրս ունենա ինչ որ պաշտոններ եւ այլն։ Համաձայն եք այդ տեսության հետ։ Ընդդիմությունը պետք է ունենա պաշտոններ։ Այսինքն ինչ որ պաշտոններ խորհրդանում, չգիտեմ, ես չէի ասի հենց պաշտոնների առումով, որտեղ այդ պաշտոնները ըստ էության որոշիչ չեն, ասենք թե ընդդիմություն ունեցավ նախագահի տեղակալ, ազգային ժողովի նախագահի տեղակալ, ի վերջո ինչ լծակներ ունի այդ նախագահի տեղակալը, ոչ մի լծակ էլ չունի, ավելի շուտ պետք է ունենան որոշակի գործիկա կազմեր, որպեսզի կարողանան ազդել, ասենք
խորհրդարանական հանձնաժողովի ստեղծումը, քննիչ հանձնաժողովի ստեղծում, ասենք սահմանադրական դատարան դիմելը, հենց որպեսզի իրենց ծայները բավարար լինեն, կամ միգուցե ինչ որ մի ֆրակցիայի տրված միայն ասենք որոշակի մի ֆրակցիան կարողանա դիմել, եւ ոչ թե ասենք պետք լինի հավաքել 1/5 կամ չգիտեմ ինչ, դուք հիշում եք սահմանադրական դատարանի հետ կապված, որպեսզի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դիմեր սահմանադրական դատարան, ընդամենը 1 ձայն չէր բավարարում, ընդ որում վիճելի ձայն չէր բավարարում, որտեղ այստեղ 26.5-ը գտնում էին 27, կարող էին գտնել 26, թե ով դիմի, եւ այդ մի ձայնը Լուսավոր Հայաստան կուսակցությունը չտվեց, որպեսզի կարողանան դիմել։ Իմ կարծիքով, որպեսզի ավելի գործուն լինեն այս անդիմադիր խմբակցությունները, նրանք պետք է ուղակի իրավունք ունենան իրենք դիմելու սահմանադրական դատարան, երբ որ որևէ օրինագծի ցանկացած ֆրակցիա անկախ քանակից։ Անկախ քանակից։ Համենայն դեպս այդպես ավելի ժողովրդավարական կլինի միգուցե։ Նախագահ Արմեն Սարգսյանը խոսում են նրա մասին, եւ շատերը, հա, խոսում են նրա մասին, որ պետք է վերադառնալ կիսանախագահական համակարգին։ Համաձայն եք սկզբունքորեն դրա հետ։ Վերադառնալ կիսանախագահական համակարգին, գիտեք ինչ, ես ընդհանրապես կոշտ սահմանադրության կողմնակից եմ։ Ես կողմնակից չեմ, որ սահմանադրությունը մենք ցանկացած իշխանության փոփոխությամբ կարողանանք այդ սահմանադրությունը փոփոխել։ Եվ երբ որ ես ասում էի, որ այնտեղ դրույթներ կան, որոնց հետ ես իսկզբանե այս վերջին սահմանը, այո, իսկզբանե կռիվ էի տալիս իմ մեջ նույնիսկ միգուցե, եւ արտահայտվել եմ նաեւ հենց դրույթներից մեկն էլ այն էր, որ փոփոխությունները, որոնք տրվեց հնարավորություն, որպեսզի խորհրդարանը փոփոխություններ կատարի, դա իմ կարծիքով սխալ մոտեցում էր, եւ կյանքն էլ ցույց տվեց, որ դա սխալ էր։ Այսինքն հիմա խորհրդարանում իշխող ֆրակցիան չունի, կարծես թե, հնարավորություն սահմանադրական փոփոխությունների։ Հիմա չունի, կարծեք, սահմանադրական փոփոխությունների հնարավորություն հիմա չունի, եւ կարծեք թե չի կարողանա խորհրդարանով այդպիսի փոփոխություններ կատարել։ Բայց եթե լինեն, եւ եթե լինի կիսանախագահական կամ նախագահական, արդյոք հնարավոր է ուժեղացնել խորհրդարանի դերը։ Խորհրդարանի դերը կարելի է ուժեղացնել նաև խորհրդարանականի պարագայում։ Կարելի է ուժեղացնել, եթե ես կրկնում եմ, ոչ թե գործադիրը ձևավորի խորհրդարան, այլ խորհրդարանը ձևավորի։ Ինչ է դրա համար պետք։ Ինչ է դրա համար պետք, նորից կրկնեմ, ներկուսակցական որոշակի ժողովրդավարություն։ Կուսակցությունների մասին օրենքի իսկապես վերանայում, կատարելագործում եւ հասնել նրան, որպեսզի կուսակցությունները ընտրություններին մասնակցելուց իրենք կարողանան իրապես, ոչ թե կուսակցության ղեկավարը կարողանա կազմավորել այդ ցուցակները, այլ կուսակցություններում ընթանա այդ process-ը, որպեսզի յուրաքանչյուր պատգամավոր, կներեք արտահայտությանս, բայց վերջերս դա շատ է շահարկվում, ոչ թե ուսապարկի դեր կատարի, այլ իսկապես քաղաքական դեմք լինի։ Առաջ ասում են պոլիպետ շեի ժամանակ։ Հա, ժամանակի, բայց դա պատգամավորների մասին իհարկե այդքան չէին ասում։ Հա, ընդհանրապես էին ասում։ Շատ լավ։ Իսկ դատական իշխանությունը, հա, բարեփոխումների առումով հիմա էլի, հա, ընտրություններից հետո, երբ որ վերընտրվեց ներկայ իշխանությունը, ասում են 6-ing լյուստրացիա, չգիտեմ, 0-ից սկսենք, վատ դատավորներին ուղարկենք թոշակի, փողը տանք, որ հանգիստ գնան, ծանոթ պատմությունը, չէ՞։ Հիմա 6-ing-ը, որքան ես գիտեմ, 6-ing-ը մաքուր ձևով կիրառվել է Ալբանիայում եւ ոչ հաջող ձևով։ Ինչ է, ինչ նկատի ունեն 6-ing ասելով, եւ ընդհանրապես համաձայն եք այդ գաղափարին, թե չէ։ Նախ ասեմ, որ 6-ing լյուստրացիա պետք է, եթե այդպիսի քաղաքականություն ենք որտեգրում, պետք է անել ոչ միայն դատական իշխանությունում, այլ պետք է անել իշխանության բոլոր ճյուղերում։ Այսինքն նույն պարլամենտում կարող են լինել պատգամավորներ, որոնք իրապես պետք չի որ լինեն այդ պարլամենտում։ Եթե գնում ենք 6-ing-ի եւ լյուստրացիայի, ես հիշում եմ մարդու իրավունքների եվրոպական դատարանում մի գործեր քննվում, որով իհարկե ես չեմ կարող ասել, որ մեծ ամասնության հետ համաձայնվել եմ, բայց մոտեցումը ես ձեր եր, ես դրանով հատուկ կարծիք եմ արտահայտել շուտ ժամանակագրական առումով։ Միեդում կար մի գործ Ժդանոկան ընդեմ Լատվիայի։ Ժդանոկան ընտրվել էր Լատվիայի պարլամենտի անդամ, բայց լատվիական պարլամենտը նրա լիազորությունները չճանաչեց, գտնելով որ նա
Մարտին Կոմկուսի կենտկոմի անդամ է եղել եւ նրա ներկայությունը լատվիական պարլամենտում կարող է սպառնալիք լինել ժողովրդավարության եւ անկախության համար։ Այդ գործով եվրոպական դատարանը գտավ իսկապես, որ այո, այստեղ կարծեք թե ժդանկային տրելու ընտրվելու իրավունքը ինչ որ միտեղ խախտվել է, ընդ որում ասեմ, որ այս ժդանկան հետո ընտրվել էր Եվրոմիության պարլամենտի անդամ, երբ որ Լատվիան անդամակցեց Եվրամիությանը։ Բայց եվրոպական դատարանը գտա, որ Լիտվան ճիշտ է վարվել, Լատվիան ներողություն, ճիշտ է վարվել, որովհետև իսկապես նրա ներկայությունը եւ նման ֆրակցիայի ներկայությունը կարող էր սպառնալիք լինել, իսկ եվրոպական դատարանը կոչված է պաշտպանելու նաեւ ժողովրդավարությունը։ Ինձ համար դա այդ պահին անընդունելի որոշում էր, որովհետև բայց իմ պատճառաբանությունը այլ էր, ոչ թե որ ընդհանրապես չէր կարող, այլ որ անցել էր որոշակի ժամանակ, երբ որ այդ ընտրությունը եղել էր եւ արդեն Լատվիան դարձել էր եւ Եվրամիության անդամ եւ ՆԱՏՕ-ի անդամ եւ այս պայմաններում որևէ ռուսական սպառնալիքի կամ ժողովրդավարության սպառնալիքի մասին խոսելը ես գտնում եմ, որ այլևս ճիշտ չի։ Բայց մեծամասնությունը գնաց նրան, որ թեկուզ այդ պայմաններում անձը, որը եղել է այդ բյուրոյի անդամ եւ եղել էր նաեւ այսպես ասած ԳԿՉՊ-ի լատվիական բաժանմունքի անդամ, չընդունեցին նրա լիազորությունները եւ եվրոպական դատարանն էլ նրան չպաշտպանեց։ Հիմա այդ տրամադրությամբ ուրեմն ցանկացած հրաշեական, հանրապետական, քոչարանական, չգիտեմ, դաշնակցական, ԲՀԿ-ական չպիտի լինի։ Չէ, չէ, որտեղ նրանք սպառնալիք չեն ժողովրդավարությանը, սա այլ խնդիր է։ Սա այլ խնդիր է, եթե մենք դիտարկում ենք հիմնականում ինչ բանի տակ ենք դիտարկում, նախկին իշխանություններին, այսպես ասած, անվանում ենք թալանչի եւ այլն եւ այլն։ Այ կոռուպցիայի դեմ պայքարի տակ եկեք նայենք պարլամենտում, արդյոք մենք չունենք այդ կոռուպցիայի մեջ թաթախված անձինք, եթե այդպեսին եղել է, որը համենայն դեպս այսօր ներկայացված է կամ գտնվում է մեծամասնության կազմում։ Չունենք, ունենք, ես անուններ չտամ, բայց դուք ինձնից լավ գիտեք, որ այդպեսի կան, կամ նրանք, ովքեր որ կառավարությունում են, արդյոք բացարձակ մաքուր են։ Եթե բոլորին են կատարում այդ վեթինգը, ես համաձայն եմ դրա հետ, բայց ավելի լավ է չկատարենք, որովհետև մենք մի ավելի կարևոր խնդիր ունենք, այսօր սահմանադրության օրն է եւ մեր սահմանադրության նախաբանում մենք որպես, այսպես ասած, մեր նպատակ, որպես իղց, որը դրվել ենք սահմանադրության հիմքում, ընդունել ենք նաեւ հասարակական համերաշխությունը։ Եվ ցանկացած նման քայլ տանում է այդ համերաշխության կործանման։ Մենք պետք է ինչ-որ մի կետից վերջակետ դնենք և իսկապես գնանք այդ համերաշխության ստեղծման։ Շնորհակալություն։ Դրեմ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում ես զրուցում էի սահմանադրական դատարանի նախկին դատավոր Ալինա Գլյումյանի հետ։ Սահմանադրական դատարանը հունիսի 25-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկող 4 քաղաքական ուժերի դիմումները կքննարկի հուլիսի 9-ին։ Սահմանադրական դատարանը որոշել է միավորել ընտրությունների արդյունքները վիճարկելու վերաբերյալ Հայաստան և Պատիմունդեմ Դաշինքների, Զարթոնք և Հայոց Հայրենիք կուսակցությունների դիմումները, քանի որ դիմումները վերաբերում են նույն հարցին։ Բոլոր դիմումները միավորված կքննվեն նույն նիստում։ Միավորված գործով զեկուցող է նշանակվել Սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանը։ Միավորված գործի դատաքննությունը անցկացվելու է բանավոր ընթացակարգով, որպես պատասխանող կողմ դատավարությանը ներգրավվելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, միավորված գործով որպես հարակից պատասխանողներ դատավարությանը ներգրավվելու են դատախազությունը, ոստիկանությունը եւ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը։ Թողարկում եք շարունակենք կարճատև դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր հեռախոսազրույցը տեղի ունեցել անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի եւ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի միջև։ Արմեն Գրիգորյանը մտահոգություն է հայտնել հունիսի 3-ին ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հայտարարության մեջ հնչեցված որոշ ձևակերպումների եւ գնահատականների կապակցությամբ։ Նա համոզմունքի հայտնել, որ ստեղծված իրավիճակը չի կարելի որակել որպես միջադեպ, քանզի արդեն տևական ժամանակ է, ինչ Ադրբեջանի զինծառայողները չեն լքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմի գործողությունները Հայաստանի ինքնիշխան
տարածքի մի մասի բռնազավթման ակնհայտ փորձ են։ Հարմեն Գրիգորյանը եւս մեկ անգամ շեշտել է, որ ՀԱՊԿ քարտուղարության մակարդակով կատարվող ձևակերպումների հարցում անհրաժեշտ է ցուցաբերել զսպվածություն իրավիճակի հանգուցալուծման ուղված կառուցողական ջանքերի հարվածի տակ չդնելու համար։ Հայաստանում առաջին անգամ տեղի է ունեցել Rotary International միջազգային կազմակերպության տարեկան ասամբլեան։ 9 երկրներից բաղկացած կառույցում ամեն տարի հուլիսի 1-ին տեղի է ունենում ղեկավարության փոփոխություն։ Տարածաշրջանային կազմակերպությունը 1 տարով առաջին անգամ կառավարելու է Հայաստանի ներկայացուցիչը Աշոտ Կարապետյանը։ Rotary International միջազգային կազմակերպության տարեկան ասամբլեայի մեկնարկին հնչում են Հայաստանի, Բահրեինի եւ Rotary-ի հիմները։ Այնուհետև ներկաները 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք են մատուցում Արցախյան պատերազմներում զոհված հայրենիների հիշատակին։ Պաշտոնական առողակարգերից կազմակերպության մասին պատմող տեսանյութի ցուցադրությունից հետո հարթակ է հրավիրվում Բահրեինից Հայաստան ժամանած Rotary International միջազգային կազմակերպության անցած 1 տարվա ղեկավար Մազեն Ալումրանը։ Ինձ համար շատ հաճելի է լինել Հայաստանում։ Ես իմ հայրենիք Բահրեինից եկել եմ այս գեղեցիկ լեռնային երկիր, Հայաստան, մեր ընկերոջ Rotary-ի ընկերոջ Աշոտի հայրենիք, ով այժմ մեր նահանգային կառավարիչն է, որպեսզի ներկա գտնվեմ պաշտոնի հանձման արարողությանը։ Ինձ համար մեծ պատիվ էր նախորդ տարվա ընթացքում զբաղեցնել նահանգային կառավարչի պաշտոնը եւ ծառայել ձեզ։ Եվ այսպես կառույցի արդեն նախկին կառավարիչը կազմակերպության ղեկավարին խորհրդանշող վզնոցը փոխանցում է նոր կառավարչին՝ Աշոտ Կարապետյանին։ Առաջին անգամ է, որ Rotary International-ի տարածաշրջանային ղեկավարը 1 տարով լինելու է Հայաստանի ներկայացուցիչը։ Աշոտ Կարապետյանն իր ելույթով հույս է հայտնում, որ պատասխանատու պարտավորեցնող պաշտոնը ստանձնելով հավատարիմ է մնալու կազմակերպության սկզբունքներին, ապա հարթակ են հրավիրվում Rotary-ի ակումբի Հայաստանի տարածաշրջանի ղեկավարները, նույն արարողակարգով տեղի ունենում վզնոցների փոխանակում։ Ղեկավարները միմյանց շնորհավորում ու մաղթանքներ են հղում։ Rotary International միջազգային կազմակերպությունը զբաղվում է հասարակական գործունեությամբ եւ հայտնի է իր բազմաթիվ բարեգործական ծրագրերով։ Ամբողջ աշխարհում պոլիոմելիտի դեմ պայքարն իրականացվում է հենց Rotary-ի ուժերով։ Աշխարհում կազմակերպությանն անդամակցում են իրենց ոլորտներում առաջատար եւ կայացած 1,200,000 մարդիկ։ Հենց նրանց անձնական միջոցներով էլ կյանքի են կոչվում տարաբնույթ ծրագրեր։ Միայն Հայաստանում իրականացվել է ավելի քան 4 միլիոն դոլարի բարեգործական ծրագիր, հայտնում է Աշոտ Կարապետյանն ու վստահեցնում, որ հետագա ծրագրերով եւս Հայաստանը ունենալու է առաջընթաց։ Այս առիթով Հայաստան գալը, Հայաստանի հետ կապեր ստեղծելը միանշանակ դրական ազդեցություն կունենա մեր երկրի, մեր կոմունիկացիայի, մեր տնտեսության զարգացման համար։ Մենք դրանով ավելի ճանաչելի ենք դառնում եւ գրավում ենք մեր վրա ուշադրությունը ամբողջ աշխարհի։ Առաջի անգամ Հայաստանին հնարավորություն է առաջացել ղեկավարել տարածաշրջանը եւ մենք մեծ պատասխանատվությամբ ենք մոտենում այդ հարցին։ Սրահի միանկյունում էլ կազմակերպության անդամները հնարավորություն ունեին գնելու Էրեբունու թիվ 3 մանկապատանեկան կենտրոնի սաների ձեռագործ աշխատանքներից։ Հաստատությունում ֆինանսական խնդիրների պատճառով երեխաները չեն կարողանում օգտվել ուսումնական այլ կենտրոններից։ Ներկայացված են հիմնականում ինից 18 տարեկան երեխաների աշխատանքները, որի վաճառքով եւ հանգանակությամբ երեխաները կկարողանան բացել ավիամոբիլային մոդելավորման բաժին եւ կկարողանան զարգացնել ռոբոտաշինության բաժինը։ Երիտասարդները մեր ապագան են եւ մենք ինչքան ինչով հնարավոր է աջակցում ենք ճիշտ ուղու վրա դնելու ծառայության իմաստով, որպեսզի երեխաները մարտիկ մեծանան, երեխաները եւ գիտենան, որ ծառայելը վեր է անձնականից, դա մեր կարգախոսն է։ Տիգրան Ովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Հուլիսի 2-ի 4-ը Երևանում գումարվել է Հոյդա Հայաստանի 24-րդ Գերագույն ժողովը, ընտրվել է Հոյդա Հայաստանի Գերագույն մարմին, որի ներկայացուցիչը վերընտրվել Իշխան Սաղաթելյանը։ Անոմալ շոկ հեղեղներ, սողան, կարևադարձային փոթորիկ, աշխարհի տարբեր անկյուններում եղանակային ծայրահեղ պայմանները ոչ միայն ավերածությունների, այլև բազմաթիվ զոհերի պատճառ են դարձել։ Կանադան եւ Միացյալ Նահանգների արևմուտքը շարունակում են գտնվել բարձր ճնշման բուղեկցվող ջերմային գմբեթի ազդեցության տակ։ Անոմալ տապի պատճառով Կանադայում մի քանի 100 մարդ է մահացել։ Ըստ Կանադայի օթերևութաբանների կանխատեսումների, երկրում մոլեգնող անտառային հրդեհների թիվը կարող է ավելանալ կայծակնահարությունների պատճառով։ Հունիսի 30-ին եւ հուլիսի 1-ին Կանադայի Բրիտանական Կոլումբիա եւ Ալբերտա նահանգներում 710,000 կայծակի արձանագրվել։ Վերջին 5 տարիներին նույն օրերին արձանագրված կայծակների միջին թիվը եղել է 8,300։
Կանադայում անտարային հրդեհների պատճառով արդեն լիովին ոչնչացել է Լիթոն քաղաքը, որտեղ օդի ջերմաստիճանը հասել էր մինչև 49.5 աստիճանի։ Իսկ Կարիբյան ծովում մոլեգնում է Էլզա Փոթորիկը։ Դոմինիկյան Հանրապետությունում այն երկու մարդու մահվան պատճառ է դարձել։ Իշխանությունները տարհանել են գետերի մոտ բնակվողներին հեղեղների վտանգի պատճառով։ Կուբայում էլ 180 000 մարդու են տարհանել այն հատվածներից, որտեղ Փոթորիկը կարող է ջրհեղեղներ առաջացնել։ Տարհանվածներին տեղավորել են ապաստարաններում, իսկ լեռնային շրջանների բնակիչները պատսպարվել են հատուկ նման դեպքերի համար կահավորված քարանձավներում։ Էլզա Փոթորկին են նախապատրաստվում նաև Միացյալ Նահանգների հարավարևմտյան ափի բնակիչները։ Ֆլորիդայի 15 շրջաններում արտակարգ դրություն է հայտարարվել։ Փոթորկի մոտենալով պայմանավորված Մայամիում մասնագետները վերահսկվող պայթյունի միջոցով գետնին են հավասարեցրել հունիսի 24-ին փլուզված բազմաբնակարան շենքի դեռ կանգուն հատվածը։ Իդեպ շենքի փլատակների տակ կարող է 121 մարդ գտնվել, հաստատվել է 24 մարդու մահ։ Ռուսաստանի Ստավրոպոլի երկրամասում էլ տեղատարապ Անձրևի և ուժգին քամիների պատճառով գիշերն առանց էլեկտրական հոսանքի է մնացել 81 000 մարդ։ Ռուսաստանի օթերևութաբանական ծառայությունը հայտնել է, որ առաջիկա օրերին Ռուսաստանի եվրոպական հատվածում Ղրիմում և Ուրալում նույնպես սպասվում են ուժգին քամիներ և կարկուտ։ Իսկ Ճապոնիայում մի քանի օր տեղացած անձրևները հուլիսի 3-ին սողանք էին առաջացրել Աթամի քաղաքում։ Ավերվել է շուրջ 130 տուն, առնվազն 3 մարդ է մահացել, 23 հոգու հանել են փլատակների տակից։ Որոնողափրկարարական աշխատանքները դեռ շարունակվում են, դրանցում ներգրավված է 1500-ից ավելի մարդ։ Այսօր փրկարարներին հաջողվել է փլատակների տակից հանել մորը և նրա նորածին աղջկան, ովքեր հրաշքով են փրկվել։ 80 մարդ դեռ անհետ կորած է։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Հեղեղներ և ուժգին քամիներ են պատուհասել Սոչին, քաղաքով հոսող գրեթե բոլոր գետերը դուրս են եկել ափերից, ուժգին քամու պատճառով Ատլերի շրջանում մարդկանց վրա ծառ է ընկել։ Մեկ հոգի մահացել է, երկուսը վիրավորվել, քամին տասնյակ ծառեր է տապալել, 7 բնակավայրեր մնացել է առանց էլեկտրականության։ Ջուրը լցվել է բազմաթիվ շենքեր, ջրհեղեղի հետևանքները վերացնելու համար գործի է դրվել 173 միավոր տեխնիկա և տարբեր ծառայությունների 500-ից ավելի մասնագետ։ Իսկ ինչպիսի եղանակ է սպասվում Հայաստանին, մեզ կտեղեկացնի Գագիկ Սուրենյանը։ Գագիկ, ինչպես տեսնում ենք, աշխարհի տարբեր հատվածներում եղանակը ողբերգությունների պատճառ է դառնում, միտեղ անոմալ շոկ, մի կայլ հատվածում հեղեղներ և ուժգին քամիներ։ Մեզ մոտ ջերմաստիճանը բարձր է, բայց այսօր տեսանք, որ նաև կարճատև տեղումներ եղան, արդյոք մեզ մոտ ջերմաստիճանը դեռ կպահպանվի, թե հնարավոր է նաև բարձրացում կարճատև տեղումների պահպանման։ Այո, ահա այսօր ընդ որում անձրև է տեղացել միայն մայրաքաղաքում, Երևանում, Հանրապետության ողջ տարածքում նորից առանց տեղումների եղանակը պահպանվել է, բայց այդ անձրևի քանակությունը այնքան քիչ էր, որ անգամ տեղումների քանակ չի կազմել։ Ամեն դեպքում ջերմաստիճանի անկում չի կանխատեսվում, այսօր մի փոքր նվազում ունենք մոտ 1-2 աստիճանով 3-ը համեմատ, բայց առաջիկա 5 օրերին բարձր ջերմային ֆոնը պահպանվելու է, ճիշտ է 40 աստիճան չի լինի առաջիկա 5 օրերին, բայց Արարատյան դաշտում և Երևանում ցերեկային ժամերին նորից 37-38 աստիճան տաքությունը պահպանվելու է։ Մի փոքր փոփոխություն ունենք հուլիսի 7-ից սկսած, այդ Սոչի Սևծովի հատվածում պտտվող ցիկլոնի ծայրամասերը կհասնեն մեր հյուսիսային շրջաններին, Շիրակ, Լոռի Տավուշ, Արագածոտ, Ընկոտայ, Գեղարքունիք, ինչի արդյունքում 7-ից հետո 7-ից 10 ընկած ժամանակահատվածում երեկոյան ժամերին հատկապես այդ մարզերում կլինեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, Հանրապետության մյուս հատվածներում էական տեղումներ չեն կանխատեսվում։ Ինչպես արդեն նշեցի, մեր երկրում արդեն 20-րդ օրն է, որ պահպանվում է արաբական անապատներից ներթափանցած արևադարձային տաքոթի ալիքի ազդեցությունը, այն ձեր էկրաններին դուք տեսնում եք կարմիր գույնով։ Այն Հայաստանը ներթափանցում անմիջապես հարավից, դրա համար դրա անմիջական ազդեցության գոտում գտնվում են հենց Արարատյան դաշտը և նրան հարող բնակավայրերը։ Վաղը ողջ օրվա ընթացքում այդ պրոցեսի ազդեցությունը կպահպանվի։ Արբանյակային լուսանկարի վրա տեսնում եք, որ մենք անպամացության կուտակումներ առանձնապես չունենք, հզոր ցիկլոնը պտտվում է Սևծովի վրա, բայց դեռևս մենք նրա ազդեցության գոտում չենք, այնպես որ վաղը Հանրապետության ողջ տարածքում կպահպանվի և բարձր ջերմային ֆոնը, և առանց տեղումների եղանակը։ Հիշեցնում ենք, որ հատկապես Հանրապետության հովտային և նախալեռնային գոտու բոլոր բնակավայրերում անխտիր 5-րդ կարգի ամենաբարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակը պահպանվում է, այնպես որ բնության մեջ գտնվելուց պահպանեք հրդեհավտանգության կանոնները։ Արցախում տեղումներ չեն սպասվում, Ստեփանակերտում գիշերը 18-ից 20 աստիճան է, ցերեկը 33-ից 34, 4 և շոգ եղանակը պահպանվում է նաև Սյունիքում,
Հովտային գոտում գիշերը 19-23 աստիճան է, ցերեկը 35-37, նախալեռնային բնակավայրերում գիշերը 12-18 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 26-30 աստիճանի։ Փայոս Ձորի մարզի նախալեռնային հատվածներում գիշերը 21-22 աստիճան է, ցերեկը 35-37, Արենիում եւ Հարակից բնակավայրերում մինչեւ 38-39, լեռնային բնակավայրերում գիշերը 8-10 աստիճան է, ցերեկը 27-30։ Գարկունիկում սպասվում է առանձնահատուկ եղանակ, գիշերային ժամերին մարզում օդի ջերմաստիճանը կտատանվի 14-16, իսկ ցերեկը բավականին տաք է 28-30 աստիճան, տաքություն է կանխատեսվում, Սևանալճի ջրի ջերմաստիճանը 22-23 աստիճան է։ Տեղումներ չունենք նաև Կոտայքում, նախալեռնային բնակավայրերում գիշերը 16-18 աստիճան է, ցերեկը 33-35, լեռնային բնակավայրերում գիշերը 10-12 աստիճան է, ցերեկը 31-32։ Արարատյան դաշտում կպահպանվի եւ առանձնահատուկ եղանակը եւ բարձր ջերմային ֆոնը, Արարատի մարզում գիշերը 21-23 աստիճան է, ցերեկը 37-38, Արմավիրում գիշերը 19-20 աստիճան է, ցերեկը 36-38, Շոգ է նաեւ Արագածոտնի նախալեռնային բնակավայրերում գրեթե նույն ջերմաստիճան է, ինչ Արարատյան դաշտում, գիշերը 19-20 է, ցերեկը 37-38, լեռնային բնակավայրերում էլ գիշերը 11-15 աստիճան է, ցերեկը 29-33 աստիճան, տաքություն է կանխատեսվում։ Տավուշում օրը կանցնի առանձնահատուկների, գիշերը նախալեռներում 14-ից հացրադիտ բնակավայրերում 18-21, ցերեկը 33-36 աստիճան, տաքություն է կանխատեսվում։ Լոռվա մարզում մինչև 3 առանձնահատուկների, ուշ երեկոյան առանձին լոկալ բնակավայրերում հնարավոր են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, գիշերը 11-15 աստիճան է, ցերեկը 28-32։ Շիրակում տեղումներ չկան, արդեն բավական տևական ժամանակ է, գիշերը 8-12 աստիճան է, ցերեկը 25-31, Երևանում սպասվում է առանձնահատուկների եղանակ, շոգը պահպանվում է մայրաքաղաքում, գիշերային ժամերին 18-20 աստիճան է, ցերեկը ցածրալի հատվածում 37-38, բարձրալի գոտում 35-36 աստիճան տաք է։ Շնորհակալություն Գագիկ, հորիզոնում այսօր այսքաններ, խաղաղ եւ բարի գիշեր բոլորիս։Օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։